Ապրենք առողջ հաղորդումն է 21 TV-ի եթերում։ Բարև ձեզ, ես՝ Տաթև Արաքելյանն եմ։ Այս հաղորդման ընթացքում հյուրընկալել եմ մանկական օρθոպեդ, բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Արայևազանին։ Շնորհակալ եմ շատ, որ մեր ծաղավարում եք։ Այսօր խոսելու ենք մեր բալիկների առողջության մասին ու թերևս սկսել ենք պատրաստվել դիպրոցական շրջանին։ Մի Դի քանի օր եւս կսկսվեն դասերը, հիմա այսպես ամենաերուն շրջանն է պատրաստությունների, եւ ո즈ում եմ հիմա մի քանի խորուրտ առանցնացնացնենք մ զմակերպելու այս ընթացքը, որովհետև միջիջև որ գեղեցիկը, միջիջև որ նորաոճը նաև առողջ է։ Կսկսենք երեխաների, այսպես ասած, անբաժանելի, հա, դպրոցական անբաժանելի մասի պայուսակենտրությունից, որպես օրթոպետ ուզում եմ ձեր կարևոր խորհուրդներն ընդգծեք, ինչին ուշադրություն դարձնենք։ Դե իրոք Ամառը բավականին շուտ է եւ ակնթարթորեն ինչպես միշտ ասում, եւ հա եւ նորից կսկսեմ մ դպրոցեն այսպես ասած Երուսերը առավոտ շտ վեր կանալ, պայուսակ դնել, հետո երեխաները դասերը ծնողների անել, նորից ենք դրprocess-ը սովորում բոլորը։ Այդ էլ եւս մեկ անգամ վերջապես սովորում։ Գրգնությունը գիտության մասն է։ Այո, վերջապես սովորում ենք։ Ինչ վերաբերվում է պայուսակներին, այդտեղ այստեղ ամեն առաջինը պետք է ուշադրություն դարձնել իրանց կշռին։ Բնակ արտասահմանում հետաքրքիր պրակտիկա կա, որը շատ ջուրնա։ Երեխաները երկու կոմպլեկտ գրկեր ունեն, մեկը դբրոցում են փաու, մեկը տանը, որ ամեն օր այդ գրկերը չտանել։ Որտեւ նորմալ օմ աճ օրգանիզմի համար իր պայուսակի իր գրկերով ամբողջ։ Քաշ կամ զանգվածը չպետք է գերազանցի երեխայի զանգվատի 10-15%։ Դե իսկ եթե մենք ունենանք 30 կիլոգրամ քաշով երեխա, իր պայուսակը պետք է լինի 3-ից 5 կիլո, 3-ը թո 5 կիլո լինի։ Բայց դեդ դպրոցական պայուսակները հիմա այնքան ծանր են, որ դաժե մեծները սա դժվար բռնել։ ու հարցըստեղ պայուսակի քաշի մեջ չէ, այլ հարցը հենց այս ագրգղերը այնքան շատ են, որ դժվար է տանելը։ Այդ պարագայում ծաներ ու սագոտիները մի քիչ բարթ է մի կողմից ու կարամ ասեմ ինչնա հաստատ չկար էլի։ Ահա։ Սկսենք երևի դրանք ոչ մի ձև չի կարելի, երբ որ ողնաշարի վրա անհավասարաչափ ծանրաբեռնվածությունն է լինում, այսինքն երբ որ միուս մի կողմից են գցում, դա չի կարելի։ Դա անկասկած չկա։ Հա պայուսակը պետք է գցված լինի երկու ուսերին հավասարաչափ, որpիսի իր ամբողջ կշիռը տարածված լինի, մարմնի ամբողջ ոչ թե տարածված լինի, այլ տարածվի կամ բավաժանվի ամբողջ մարմնի հավասար մասերով, որ մի կողմը ավելի շատ չլինի, մի շարք չի տարածվի, հավասար չափ բաժանվի։ Բայց իդեալականը իհարկե, այսպես ասած, ռոլիկներով կամ գլգլիկներով, ոնց որ հարին է իրամ ասել պայուսակներին։ Այո, ճամփրուկային փոքր ճամփրուկային պայուսակները, որոնք երեխաները տանում են, եւ բոլոր դեպքերում ես ծնողներին խորդ կտամ հնարավորին չափ իրանք տանեն այդ պայուսակները եւ վերջի ոպեին կոն է դերեխաները դասարան բարձրացնելուց լինեն։ ᱟᱯᱟᱭᱥᱟք ընտրելուց նաեւ պետք է հաշվի առնել որ պայուսակը պետք է լինի ինքը թեթև։ Պետք է ինքը լինի թեթև մատերիալներից հավասարաչափ ինքը ցանրաբեռնվածությունը կարողանա բաշխի, ամոչ մեջքի երկարությամբ։ Ոչ կտոր է պայուսակներ, հայս դեպքում երևի։ Թեթև պայուսակներ պետք է ընտրել։ Շատ ծանոթ են եկել։ Մետաղական շինկոստրուկցիաներով չէ՞, մဘာական։ Իսկ ցանը լինի այդքան ինքը պայուսակը հավելյալ ավելորտ անիմաստ բան է տալի։ Կամ եթե ցանը ուրեմն պետք է շատ կարևոր է նաև չմոռանալ, որ պայուսակի վրա պետք է լինի լուսարձակող նյութեր, որտեղ շատ երեխաներ օրվա երկրորդ կեսին են հիմա գնում դպրոցներում եւ ուշ են վերցում եւ պայուսակները պետք է հերվեստեսանելի լինեն, որովհետեւ մենք բոլորս գիտենք դպրոցի սկսելու այդ միասին ով է նա, ալենան ու մեն երթևեկությունը խայտ առակ է լինում։ Դպրոցների դեմը բավականին ծանր պրոպկայի պայմաններ ալնում, իսկ երեկոյան ժամերին եւ երբ որ նաեւ, նաև արդեն արդ մութ է լինում, բավականին երախային պետք է տენა վարորդը։ Դրա համար է ցանկալի լուսարձակող էլեմենտներ ունենան ճայսակները, բայց իհարկե առաջին հերթին ես խորդ կտամ մտածել նրա մասին, որպիսի Ահա հնարավորին չափի ունենալ երկու կոմպլետ քրքեր, մեկը տանը, մեկը դիպրոցում, որ նույն գոնը մենակ տետրերը դիպրոստան են երեխաները берել։ Առաջինը պետք է ամեն ինչ անել մտածելու համար, քաշը կչածնելու համար, հա։ ըհը։ Մենք նաև խնդիր ունենք երեխաների նստելու հետ կապված, հա, առավոտյան դիպրոցում լինում են ծնողը ունի հնարավորություն վերահասկելու երեխայի ճիշտ կեցվածքը դրանից հետո էլ գալիս են շարունակում են դասային այս տնային աշխատանքները, հա, պատրաստել էլի սխալեցվածքով, այս դա հետո ինչ խնդիրների առաջ է կանգնացնում, դուք շատ լավ տեսնում եք ձեր ամենօրյա պրակտիկան։ Հա։ Սենց ասենք, արեք հասկանանք սենց մի բան։ Նոնեկ սովետական միության մեջ հատուկ մշակված պայուսակներ կային, պայուսակներ չէ, սեղաններ կային, հատուկ մշակված սեղաններ կային ֆիզիոլոգիապես սեղաններ կային, որոնք հաշվարկված են երեխայի համար, հատուկ անկյունաթեք, նույնչինաստանում էլ հիմա նայում ենք, տեսնում ենք հատուկ սեղանների վրա սարկա դրվում, որ երեխան ոչ շատ մոտիկ կանգնի դերքին, ոչ շատ հեռու։ Նու մեր երկրում վաղուց ոչ ոք այդպես բաների վրա արդեն ուշադրություն չի դարձնում, ենքանոր միած սեղանն էլ սիրուն սարկած լամինատից ապա սկեցվածքի խանգարումը այստեղ գալիս է ոչ թե երկար նստելուց կամ շատ նստելուց, այլ նստելուց. Ա, այլ դրանից թե ինչով երեխաները զբաղվում, երբոր չեն նստած։ Երեխաները վերեն կամ ժամը 7-ին, 8-ին mm -hmm. իրան ստանում են, որ ուտածքից դաս է օրինակի համար նստեն։ Ուտածքից ոչ միջև 2-ը, 3-ը երեխաները անդմիջ դասերի են։ 3-ին գալիս են տուն, նստում են դասարան։ Իրանք բնականաբար դաշտ չենանում, որտեղ ցանողներ են ժամանակ աշխատանքի են դնում, իրանք տան մենակ են լինում, նստում են համակարգիչների հեռախոսների դեմը, այսինքն ի՞նչ է եղել նո՞ւմ։ Իրանք քնից վեր կացան, մինչև 2-ը դպրոցում նստեցին, 2-ը մինչև 6-ը նստեցին, ելի նույն ձև, այսինքն ես կռածած դիրքերում իրանք խաղային ագրեգատների մոտ, այսպես ասած։ Ու ստացվում է, որ երեքնորվա մեջ ժամը նստած է սխալ դիրքում ինչո sense կիսա ծրված ինչպես <ýd> պիտի նստի <ýd> եւ հարցը ինչ ինչպես պիտի նստի հարցըն է որ այդքան անդ նստել, մեջ նստելը ոչ մի երեքային մեջ չտիմանա Ճիշտ սխալ նստելու մեջ դուք չեք տարա։ Ահա ճիշտ նստելու դեպքում։ Ինչ է նշանակում ճիշտ նստելը։ Ճիշտ նստելը մենակ մի ձև էլ են, երբ որ մարդը կառավարում է իր մկանների ուժը եւ մարդը ուղիղ նստում է։ Մարդը սկսում է ծուր նստել, երբ որ իր մկանները մեջքի հոգնում են։ Մեջքի մկանները հոգնում են այս ժամանակ, երբ որ իրանք պատրաստ չեն այդ ցանրաբեռնվածությունը դիմանալու։ Պատրաստ չեն ցանրաբեռնվածին դիմանալու, որովհետեւ իրանք պատրաստված չեն, մարզված չեն։ Հիմիկվա երեխաների հիմնական խնդիրը հիպ Ահա մենք ամենց հաղորդման էինք հравիրված եւ ինձ հետաքրքիր հարց եղավ իսկ որն է երեխայի նորմալ շարժման չափը կան գրկեր սովետական ժամանակ տես գրկեր կային ասում էին օրը երեք ան պետք է մեկ ժամ ակտիվ լինի րանք սովետական դարաշրջանի գրքեր էին։ Այն ժամանակ հաշված չեն այս հիմիկվայ տելևիզերային եւ համակոմպյուտերային ակտիվությունը եւ նիկատուններ, որ երեխան բացի նորմալ իր վազվզելուց օրեկան միայն պետքա սպորտի տրվի, ինչ որ ցանկալիա՝ լող, վազք կամ ինչ որ թեթե վատլետիկայի տիպի։ Եվ դա ինի կատուն, թե չի եթե ոչ վերս վերցնենք ակտիվությունը չափման միավոր չի։ Հիմա մենք ունենք հակառակ պատկերը։ Երեխան ամբողջ օրը ակտիվ չի։ Ինքը հիպոակտիվ է։ Եվ ինքան անընդհատ հեռախոսի կամ ինչ որ սարկի դեմնա, այդ հեռախոսներն էլ անընդհատ իրանց էմոցիոնալ ոլորտը, նյարդային համակարգը ģեր ճառաբերնված են լինում։ Երեխաները դառնում են ģեր գրկրված։ Երեխաները այդ ուշադիր եթե ծնողներեն են, տենց երեխաները սկսում են հակում ունենալ քաղցրի։ Շոկոլադի, այսպես շոկոլադի ինչ որ կտսուկներ, կոնֆետներ, քաղցր հեղուկներ, դա նրանից չի գալը, որ երեխան ձեր Ոչ է, վատնակամ լավնա։ Չէ, պահանջունի, որտեվ իր նյարդային համակարգը ծախսում է մեծ քանակությամբ գլյուկոզա։ Իսկ ֆիզիկական համակարգը չի ծախսում։ Մկանները գլյուկոզա սաղ, չեն ծախսում, մկանները ծախսում է լրիվ ուրիշ նյութեր՝ սպիտակուցներ, բայց մկանները աճում արձ սպիտակուց է, բայց մեկ մկանը չի օկտագործում։ Ինք օկտագործում է իր նյարդային համակարգը, նյարդային համակարգը քայքայվում է, ինքը օկտագործում է գլյուկոզա, ինքը բնականորեն գլյուկոզա է ծախսում, Այսինքն մեկ ինքներս ակամ, ա երեխաներին տրամադրում են առողջ, ոչ առողջ ապրելակերպի։ Երեխաները դառնում են ինքնամփոփ դժվար են ընկ լինում շփվել շրջապատի երեխաների հետ։ իրանք չեն ուզում ոչ մեկի հետ շփվել։ Այստեղ ֆխնթիրը արդեն ալ լրիվ ուրիշ գանտիտորային խնդիրը արդեն էլ գախվացությունը ինչ որ ալկոհոլի նման ինչ որ ազդեցություն ունի, մենք ինչ որ պետք է կարանանք, երևի օրինջ դրականորեն, թե կհամանափակենք երեխաների անչափահ զերեխաների մտքը կամ հասանելիությունը այդպիսի սարկերի այդպե՞ս գадջետներ, հա, մենք ասում ենք, որ եթե ճունենք հնարավորություն, որով թե մենք հիմա գիտենք, մենք կրթական համակարգ ենք ունենք, որ երբ անդրոցից եկավ, նաև պիտի համապատասխան այդպես լրացուցիչ параպունքների մասնակցի եւ այլ եւ այն ամեն անին պիտի ինքը նստած մնա, ուզենք թե չուզենք, եւ մնալու է միայն այն միքանի 1 ժամ, 2 ժամ ակտիվությունը, որ մնացել է նախորդ դրքերից, հա։ Կամ ինչ որ, հա, տարբերակներ, որ օրինակ նստելու, կանգնելու, ինչ-որսի տարբերակներ կա՞վ վիդեոքներ։ Այսինքն եթե մենք ունենք այս իրավիճակը, ունենք ունենք այս իրավիճակն ու մենք բողոքելով մենակ հարց չի լուծվի։ Ոնց անենք այս իրավիճակը դուզքան։ Ուրեմն սենց ասենք դեզի։ Մի ժամ նստելուց հետո մարդ պետք է վերկանա 15 դրամի հասարակ ֆիզկուլտուրան, հասարակ շարժումներ, մարմնամարզություն։ Այստեղ խոսքը չի գնում գանտելներ բարձաստնելու ծանր ֆիզիկական վարժություններ։ Պրոստը 15 դրամի շարժվել։ Դպրոցից եկավ երեխան հածկերավ մի քեժը հังստացավ ցանկալի որ ինչ որ գոնե մի ժամ երկու ժամ ինչ որ սպորտային ակտիվություն ունենա խոսքը չի գնա որ երեխանի սպորտմեն դեղցեն, դեր ցանրաբեռնվեն, սփանեն, հոգնածեն չորսը, չէ, ինչ որ թեթև սպորտ, որը երեխանա նախընտրում, որը երեխայի սրտով է բանել ակտիվություն Ինչի պատը սպորտազեվը սպասպորտային པարեր կան հարցը դնա միջը որ երեքան պետք է ինչ-որ շարժման շարժվի որը հաճելի լինի երեխան այստեղ արդեն ուրիշ հարց ա որ մենք պետք է այսպեսաց երակոն պայմանագիր լինի ճակերտա որ սենց ասենք այսինքը բժիշկը երեխայի ցնող եւ երեխան միասին երեքով պետք է ընտրեն ինչ ա իրան ավելի այս օգտակար եւ ինչն ավելի հաճելի եւ որը վնասակար որ կողք կան որտեղ օրինակ երեխաները որնակ ունեն հարթահատության այդ խնդիրներ, որոնք թաթերի այդ խնդիրներ ունեն, հոդերի այդ խնդիրներ ունեն, ցանկացած վազելու սպորտազեվ իրանց ցանկալի չի։ Նույն ձև ձեր ասած པարը։ Երեխաները, որոնք ունեն տեսողության հետ խնդիրներ կամ մաշկ իրանց այդ գրգռվածը, իրանց չի կարելի տանել լողի, որտեղ բասինի քլորը եւս ալերգիկ ռեակցիաներ առաջացնելու։ Այսիկաստեղ պետք է հավաքեն կոնկրետ ամեն երեքն համար որոշեն։ Խիստ անհատական Բժկությունը ընդհանրապես խիստ անհատական է։ Այո, մենք հավակում ենք ստատիստիկ միջին տվյալներ, բայց խիստ անհատական է։ Որտեղ ամեն դեպքում պետք է հա ճիշտ է, պոլիկինիկայ բոլոր ակաբինետներով անցնել, ամեն բժիկի քարտիկ հաննել, իմանալ, ես չի կարել, ես չի կարել, ես կարել եա։ Ու դրանց մեջից ընտրել այն ինչ որ նայվ երեխային հաճելի է, որտեղ եթե սպորտազեվը երեխային հաճելի չլինի, չի գնա երեխան։ Երեխային, այսինքն ոնց է, ոնց ոնց լավ կլներ, որ լիներ։ Լավ կլներ, որ առավոտը երեքան վեր կանար, հաց ուտեր, գնար դպրոց։ Դա դասագրքերը սпасեին դպրոցում իրան։ Իրհենք իր այդ տանել մենակ տետրերը, գրիչները եւ իր այդ գրելու պարագաները։ Այնտեղ ամեն ինչ որ պետքա գրեր, հետո վերադառնալ տուն, քեշամ հանգստանալ, հաց ուտեր, գնար ինչ որ սպորտաձևի։ Ահա։ Այդ ընթացքում ծնողները գային, դասեր իրա այդ ամեին միասին որովհետեւ մենակ երեխաները դասերը չեն անում կամ տատիկ-պապիկներուն բախտը որ ելել է կարմա համոզի դասեր արեն հետո երեք անգ կնել ու, ու տարչում եք երկու ժամ եթե շատ ա ուզում էլ իրա խաղերը խաղար խաղ խաղ կամ կմուլտիկները կինոները նայեր նոր պարկեր գոնե քնելու բայց բոլոր դեպքերում մի ժամ անդմեջ նստելը դրոծում ինչ են 45 դրոպե անոց ժամանակին ամմիջումները արել որտե 15 դրոպեի վառը անմի դները համար որ երեխաները վազեն ակտիվությունը արյունը պատտվի բոլոր դեպքերում շարժումը հոդերի մկանների համար կյանքա ստատիկ վարժություններ օրինակ նույն է սպորտի մեջ կա ստատիկ այսպես ասած վարժություններ բժկություն բժկություն միշտ դրան դեմ է լինում ցանկացած վարժություն պետքը լինի դինամիկ։ Այո, կանքը դա շարժում է, մենք պետք է դա հասկանանք։ Ստատիկ պայմաններում ինչ չէ մենք անենք, մենք արդյունք չենք ստանա։ Երեխային պահանջել, որ ինքը ուղիղ նստի, դրա համար տալով աթոռ, որը ավելի բարձր է, ցան ավելի ցածր է։ Ինքը 30 սանտիմետրից հեռու է գտնվում դասագիրքը իրանից, ինքը ուզած կամ պատի դասագիրքը բարձացնի։ Կամ պետք է քառանա որովհետև նորմալը մոտավորապես 30 սանտիմետրն է ոչ դասակերպ դրամա ժամանակին սեղանները թե քային արած դրամը նստելու տեղ ավելի ցածեր արած այդ ամենը հաշվարկված էր արած սուղակի առաջ չէ անելու համար հա դրամը այդ ամենը պետքա ժամանակին մտածել ցախ հաշվարկվա դրամը օրնակ արտասահմանում շատ օրնակ լավ բաներ անում դիպրոստերում երկաթի փոքր պահարաներ կան ամեն երեքան ունի իր պահարան անձնական բանալիով բացումը փակումը օգտվում որտեղ ամենից պետք չի տանել վերել շատ լավ ես հիմա առաջարկում եմ մենք մի փոքր ընդ միջվենք տեսանյութ դիտենք նորից վերադառնանք Դպրոց վերադառնալու շրջանը շատ կարևոր է երեխայի կյանքում։ Որոշների համար դա լինում է առաջին անգամ, բայց անկամ նրանց ովքեր հետ են վերադառնում հաջորդ դասարաններ, եւս ունեն ունեն ու են տարբեր դժվարություններ։ Առանձնացրել են 5 խորուրդ, ինչպես օգնել ձեր երեխային հեշտ հետադապտացվել դպրոցին։ Առաջինը վերականգնում են քնի ռեժիմը։ Դրա համար որ մտավորապես մեկ ամեն շուտ կամ առնվազն երկու շփ հատ շուտ սկսում ենք երեխայի քունը կարգավորել եթե այն խախտվել է սկսում են գişերային քնի կարգախորումից հիմնական ցնողական սխալը դա առավոտյան շուտ արտնանցնելն է երեխային ով քնել է ուշ ժամի կարծելով որ օրվա ান্তացում հոգնածությունը կդրթի որբիսի երեխան գişերը շուտ քնի սակայն օրվա ান্তացում հոգնածության կուտակումը եւ նյարդային վիճակի կուտակումը վերում է նրան որ երեխան չի կարողանում նաեւ ժամանակին քնել հետեւապես շուտ արտանանալու համար պետք է ժամանակին գնալ քնելու երեխաներին դպրոցահասակ երեխաներին առաջի դասարաններում խորթ է տալիս պահպանել մինչ դպրոցյան ռեժիմը այսինքն գնալ քնալու կնալ մոտարապես 3-ը ժամը 9:00-ից կեսն կց հադվածը իսկ ավելի մեծ երեխաների համար քնի սկիզբը պետք է լինի ոչ ուշ քան ժամը 22:00 20-րդ համար 2 կարկավորում ենք սննդի հարցերը։ Շատ կարևոր է երեխայի համար նախաճաշի կազմակերպումը։ Նախաճաշը պետք է լինի սպիտակուցներով եւ երկարատև ազդեցության ածխաջրերով հարուստ, հետեւաբար պարող են օգտագործել կատնային շիլաներ, որոնք որ կհագեցնեն երեխային եւ կտան էներգիա, որը սისი երեխան կարողանա սովորելու վրա ծաղծված էներգիան ստանալ այդ ցնունտից չմոռանանք նաև առողջ ճաշի կամ երկրորդ նախաճաշի մասին եւ ես դեպքում պետք է հիշել որ դրսում դեռեւս սեպտեմբեր ամսին բարձր ջերմաստիճան է եւ երեխան կարող է այդ ցննտից թունավորվել եթե մենք օգտագործենք ճաշի համար կամ երկրորդ նախաճաշի համար այնպիսի մթերքներ, որոնք ունեն պահպանման կարճ ժամկետ։ Նմանատիպ մթերքներին են շարքին են պատկանում երշիկները, մսեղենը, հետևաբար պետք է ավելի զգուշ լինել եւ ընտրել այնպիսի սննդամթերքներ, որոնք ընթացքում չփչանան, ինչպես նաեւ չկործնեն իրենց տեսքը, որովհետեւ երեխաների համար կլինի ոչ հաճելի ճաշալը եւ ես դեպքում կարաչանա նեգատիվ վերաբերմունք ճաշի նկատմամբ։ Եվ հաջորդ խորտը երախամ պետք է ոչ միայն ընդունի նորմալ սնունդ, այլև մնարը հիդրատացված, քանի որ այդ այդ ընթացքում դպրոցական ժամերի ընթացքում երախաները ունեն հնարավորություն առանձին բուֆետներից ջրի առումով օգտվելու եւ շատերը սուղակի օգտվում են զուխարաններից ջուր խմելու համար, ավելի հաճելի եւ ճիշտ կլինի եւ առողջ կլինի երեխայ amar, եթե դուք նրա հետ տնից ջուր համապատասխան շշերով որոնք պետք է ամեն օրվա կտրված կովլիվանալ կամ ուղղակի փակված շշալացված ջրեր։ Դաև չենք ողրանում зерքերի հիգենայի մասին եւ անպայման երախայի հետ դնում ենք կամ թած կամ եւ թած եւ չոր անձեռոցիկներ, բացատրելով, որ պարտադիր պետք է սրփել այդ անձեռոցիկներով зерքերը ճաշելուց առաջ կամ երկրորդ նախաճաշից առաջ եւ հետո։ Բացի դրանից զուշացնում են երախային, որբիսի зерքերը չտանի վերան, քանի որ ներկապահին եւ ընդհանրապես դերեւս սեպտեմբեր ամսին բավական դեր տարածում շարունակում գտած լինել ստամոքսային տրակտի խանգարումները եւ սուր աղիքային վարակները, որոնք ինչպես գիտենք, վարակվում են ֆեկալ-օրալ ճանապարով, այսինքն երբ երեխան իր կեղտոտ ձեռքերը դնում է բերանը։ Հետևաբար պետք է հետևել երեխային սովորեցնել հիգենայական կանոնները, քնի հիգենայի, սննդի, հիգենայի, հագուստի, հիգենայի եւ իհարկե նաեւ ընդհանրապես ապրելակերպի ռեժիմը, որը կօգնի երեխային ավելի հեշտ ձեր կբերել адапտացիոն հատկություններ թե արդեն սովոր միջավայրում թե արդեն նոր միջավայրում որը շատ կհեշտացնի ձեր երեխայի կյանքը 4-րդ խորհուրդը եւ ամենակարևոր խորհուրդը յերևի թե այն որ երեխաները ամառվա ամիսներին չեն ունենում մտաւոր ցանրաբեռնվածություն, իսկ առաջի դասարանացելող երեխաները ընդհանրապես բնականաբար մանկապարտեզներից շատերում չեն ունենում այդպիսի ցանրաբեռնվածություն, եւ եթե ձեր երեխան սովոր չնստելու կամ դասանելու կամ արդեն ամառվա ান্তացում մռացել է այդ ամանի մասին, խորհուրդ եթրվում նախապես մոտակա մեկ շաբաթ 10 օրվա ընթացքում երախայի հա վերականգնել որոշակի պարապունքներ, թույլ տալ որཔիսի երախան սկսի ընթերցանությամբ զբաղվել կամ որևիցե գրավոր աշխատանքներ իրականացնի, որը Չի պետք չի կատարել երեխայի կամքին հակառակ, սակայն այն պետք է կատարվի փոխադարձ համաձայնությամբ եւ տեվի այնքան ժամանակ, որը ծի չհոգնեցնի երեխային։ Հիշենք, որ երեխաները մեծանալուն զուգընթաց նոր ավելացնում են իրենց կենտրոնանալու ունակությունը եւ օրինակ առաջի դասարան գնացող երեխան 10-15 րոպե հետո այլևս չի կարող ողնել իր ուշադրությունը մի որևիցե կոնկրետ թեմայի վրա։ Հետևաբար 10-15 րոպե հետո պետք է ընդհատել ձեր ունկնդները եւ տալ երեխային հնարավորություն հանգստանալու նույնը վերաբերվում է դասերից հետո տան դնային աշխատանքները կատարելուն չենք մորանում ճիշտ ճիշտ ընտրված հ Acousti մասին, հ Acoust-ը պետք է լինի բամբակյա, մաքսիմալ չսահմանափակող երեխային շարժումները, եւ իհարկե, ելի հիշում ենք ջերմաստիճանի մասին եւ չենք մորանում, որ ինչպես ամառվա ընթացքում, այնպես էլ սեպտեմբերի ամսին կարելի է ունենալ մաշկային ռոբլեմ, քրտնխաշի տեսկով, հետեւապես երեխային պետք է անմիջապես տուն վերելուց հետո, մասնավորապես, եթե նա քրտնել է դպրոցում որովհետև մեր դպրոցն այդ շատերու մոտա փոխման համակարգեր դեռևս որպես այդպիսին տեղակայված եւ ներդրված չեն անպայման լոգանք իրականացնել երեխայի համար որբիսի հանենք այդ ավելորտ կեղտն ու փոշին եւ բացենք փակված քրտնագեղ ձերը վելադառնալով ոսում եմ էլի շարունակենք մեր հոդերի ոսկորների առողջության մասին խոսել ու նաև շատ հաճախ լինում է, եթե երախան դեպրոցից գալիս է եւ ցնողները հորդորում են ապարկել հանգստանալ։ Պարկելը ինչքանով է անվտանգ կամ վտանգավոր, քան որ շշտեցիք, որ պիտի շարժվենք հանգստանալու համար։ Նաեւ, այստեղ հանգստանալը խոսքը գնում է ոչ միայն ֆիզիկական հանգստի համար, այլ նաեւ էմոցիոնալ եւ հոգեվոր հանգստի համար։ Երախան որոշակի էմոցիոնալ ģեր ծանրաբեռնվածություն աստան։ Մինքը ինֆ տպրոցում Ինք, ինքը ինչ որ երեխաների հետ շփվում է այդ ամեն ինչ իրենց ռեսուրսอาստացում հังգստանալ թեկուզ մի խոսքը չի գնում մի ժամ երկու ժամ բայց մի 10-20 րոպե ուղակի երեխան եթե եթե դա իրան հังգստանալու ձև է որովհետեւ մեկի համար հังգստանալու ձև է ապարկել եմ յուսի համար ակտիվությունը երրորդը բայց համբյուտային խաղերը որպես հանգստի ձև նայվել չեն կարող։ Ձելևիզերը որպես հանգստի ձև նայվել չի կարող։ Հանգիստ կարող է նայվել պարկելը, խաղալ ուրիշ երեխաների հետ, մանկալ, սպորտը, բանը, հացուտելը, բայց ոչ ինչ որ բան, որը կապված է ինչ-որ համակարգչի կամ հեռախոսի հետ, այո։ Բոլոր դեպքերում Բոլոր դեպքերում մենք պետք է հաշվանանք, որ մենք պետք է երեխայի ինֆորմացիայի քանակի քանակն էլ համանաֆակենք հանգստի ընթացքում իսկ այդ գաջեթների միջոցով ինքը մեծ քանակությամբ ինֆորմացիա է ստանում մի քանի անգամ ավելի շատ քան մարդը նորմալ իրա տարեկի ընթունակը անցանել Նաև <N> քայլելու մասին եմ ուզում խոսենք, որովհետև հիմա եթե մենք նայենք մեր տարիներին, եթե մենք էինք դպրոց գնում, մենք դպրոց գնում էինք ոդկով, բավականին երկար ճանապարհ ենք անցնում իբրև դպրոց հասնելը, ու ելի այստեղ մի կրակոցով երկու նապաստակ նաև նույնիսկ հետ վերադառնալիս քայլում էինք, հա։ Հիմա ամեն բան դարձել է մեքենայով, եւ երեխաները դպրոց մեծամասնությամբ հասնում են մեքենայով, հա։ Այստեղ ուզում եմ նաև քայլելու։ Այո։ Դա մենք դեր հոգատարություն եք հայ այսպես։ Մենք դեր հոգատարություն ենք։ Լավ, ուզում եմ քայլերի կարևորության մասին խոսեք։ Քայլելը ամենապարզ ֆիզիկական ակտիվություններից մեկն է։ Համարավանդ, եթե որ մարդը ոչ ցանրաբեռնված է քայլում, ինչքան շատ քայլի երևան առանց առընբերվացության, Negative-ն է շտապելով արակքայինը, թե այն ինչի՞ն է։ Չէ, ընդատենք հագիս քայլը։ Հագիս քայլը առանց առրաբերված։ Առանց այն մեծ ծայրակին։ Ընդհանրապես, երբ որ մենք խոսում ենք ֆիզիկական ծանրաբեռնվածության կամ քվաչիկներ քսիկական ակտիվության մասին, մենք պետք է հասկանանք sense-իման։ Եթե դուք ֆիզիկական ակտիվություն անում եք ծանրաբեռնված, ըհը, դա ուրիշ բան է։ Երբ որ մենք անում ենք ֆիզիկական ակտիվություն առանց ծանրաբեռնվածության, այն տեմպին, տեմպով, որը մեր օրգանիզմն է սով Ինչ մեզ հاجելի։ Ինչ մեզ հاجելի, այո։ Դուք բոլորը ունենք թե թեմ քայլելու, որը մենք առանց Երկ, երկար քայլել չհոգնելով։ Եյյ, Դա հագիստի տարբերակի հարմարվում։ Դա ֆիզկուլտուրայի տիպի է, մարմնամարզություն։ Եյյ, Եթե մենք անում ենք նույն դպրոցում, դա, երբ որ անում ենք, դա մենակ լավ է։ Ցանկացած տիպի մարմնամարզություն շատ լավ է։ Ծանրաբեռնվածությունը, երբ որ այդ ամենին չհասնում, Դա արդեն պետք է հաշվարկել, որ մի ժամ 2 ժամից օրեկան ավել չլինի, բայց մարմնամարզության սահմանափակում։ Չելող են հայ սահմանները։ Սահմանները չելող են, բայց նա մարմնամարզություն ու բժական, ինչով բժականի հասարակ մարմնամարզություն կամ այս բոլորի site-ի ֆիզկուլտուրայի սահմանափակում չկա։ Մի ժամ ցանկացած ստատիկ վիճակից հետո 10-15 րոպե ցանկալի է։ Եթե դեպրոց են գնում, Լավ, բայց հիմա բոլորը տանում են, վերում են դպրոց կամ ավտոբուսներն են վերում դպրոցական կամ մեքենաներով անհատական վերում են։ Ամեն դեպքում կարելի այդ հին ու բարի տարբերակը մի փոքր օգտագործել մի քիչ քայլել։ Կոնը մի կանգառ։ Հին բառը ոչ չէ որ հոմանիշա VAT-ի, ես ինձ ասացան, հա։ Ձեր համար հին եւ բարի։ Ամենիցեւ ինչ որ հինն է, մենք մենք ինչ որ սովորություն կա վերջացնում, դա է դի հին ապապական մեթոդներն, VAT-նա չի կարելան, չէ, ոչ չէ որ հինը ամենիցեւ VAT-նա։ Շատ բաներ կան հինը, որ առնում են ու միջիվ հիմալ RD-ն, միջիվ հիմալ Լավ կլինի որ շարունակենք, իհարկե։ Եթե մենք հիմա փոփելու լինենք այս օ համար որպեսզի կարողանանք սրանց հետևելով պահպանենք մեր երեխաների առողջությունը։ Ուրեմն դե առաջինը որիես կուզենեն բոլոր ծնողներին խորուրդ տալ, նայ որպես ծնող երեխ երեխայի հայր ռեժիմը Այսինքն երեխաները որոշակիորեն ռեժիմով են ապրում, իրंचं օրգանիզմը ավելի հարմարվում է այս ճարաբերնվածությանը։ Երկրորդը կենտրոնացումը։ Շատ կարևոր է, երբ որ երեխան ինչ որ մի բան անում է, ինքն կենտրոնանա, այդ դրա վրա դալին իր սպորտը, դալին իր դպրոցը, թե լինի, մովը, որքան կենտրոնացումը ծերվում <դդդդ> <Ա>, են <դդ> երեխաները նույն բանը շատ ավելի երկար են անում, ավելի անվորակ են անում, իրंचं օրգանիզմը, այսպես ասած, ավելի փափկում է այսինքն ծրված երեխան երբ որ նայեք ոնց է դասարանը ինքը պարկում է սեղանին գլուխը դնում է սեղանին կողքից ինչու մի բան խզբզում է ու եւ դասի ոռակն անում Այո որպես կանոն անարժինավետ էլ եմ եւ ինքը հետ ընթացքում իր օրգանիզմը հա շատ ավելի շատ է հոգնում որտեւ ինքը ոչ մի բան չի ճարաբերվում երկրորդ երրորդը շատ քնտրե բոլոր ծնողներին հավասարաչափ ծանրաբեռնել երեխային որը բաշխել մասերի։ Երբ որ ինք կլնի, այսպես ասած, ուղեղային, հարվածային տեմպերով դուք իրան դասեր կսովորաստեք ամփոփ ինֆորմացիա կտակ։ Երբ որ դուք իրան ֆիզիկական ճարաբեր նվաճություն կկանեք եւ կապե բալանս։ Ֆիզիկական ճարաբեր նվաճություն, ֆիզկուլտուրայի մարմնամարժան դասերի մեջ եւ այդ գաջետների մեջ։ Դուք կնամենք բան լինի ճապի մեջ։ Այո, ճապի, այսպես ավելի գեղեցիկ է։ Շնորհակալ եմ շատ։ Սելի Հերոսատի տողներ ձեզ եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ հյուրընկալել էի մանկական օртоպեդ, բժական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Արայևազյանին։ Ես Տաթև Արաքելյանն եմ, շնորհակալ եմ ուշադրության համար։ Ցտեսություն։